տեսանին նրանից, որ իմ բռնության դեպքը շատ հանրային ճանաչում ունեցավ, կարծում եմ բոլորդ քիչ թե շատ տեղյակ եք դրա մասին, 9 տարի շարունակ ենթարկվել եմ ընտանեկան բռնության ու համատեղ կյանքում ունեցել եմ 2 երեխա։ Գիտեք, հիմա միայն իմ դեպքի դժվարությունները ես կբարձրաձայնեմ, բայց կան շատ կանայք, ովքեր թեկոս և վախի մթնոլորտում, թեկոս և դուրս գալուց բռնությունից հետո չգիտեն ինչ պիտի անեն, ինչ օղակում իրենք պետք է դիմեն, որ իրենք զգան իրենց պաշտպանվածությունը, իրենց երեխաների պաշտպանվածությունը։ Արդեն 4-5 տարի անցել իմ այն դեպքից, երբ որ ես բռնությունից դուրս եկա, ու ամենադժվարը նա էր, երբ որ առաջին անգամ հետաքննիչը եկավ ու ինձ այսպիսի մի արտահայտություն արեց, ինչ պիտի անես, հել գնա ապրի, ոչինչ, ամուսինը դե ծեծում է, բոլոր ընտանիքներում էլ կանայք ենթարկում են, երբ որ ամուսինները ծեծում են։ Երբ որ չունեի որևիցե տեղ պատսպարվելու, այո, ես մնացել եմ կանանց աջակցման կենտրոնի ապաստարանում և այսպիսի մի անպագորգոր խոսակցություն, որ ապաստարանները չգիտեմ ինչ են, որտեղ մարդկանց բռնության են ենթարկում, ոչ, ես այնտեղ գտնվել եմ ապահով վայրում ու երկար ժամանակ բնակվել եմ, որովհետև չկար որևիցե մի տեղ, որտեղ ես կարողանայի ապահով զգալ ինձ ու բռնությունից զատ։ Գիտեք, ես դուրս եմ եկել գիշեր, երբ որ բռնությանը էր եղել և ես ուղակի պարզապես կյանքս փրկելու համար փախել եմ, առանց իմ երեխաների, ու դրանից հետո ամիսներ շարունակ ես չէի կարողանում իմ երեխաներին տեսնել, նույնիսկ խոսել, նույնիսկ շփվել նրանց հետ, ու հայրը ասում էր, երբ որ կգնաս քրեական գործը կվերցնես ու կասես, որ ես քեզ չեմ ծեծել, այն ժամանակ կտեսնես երեխաներին, ու չկար որևիցե մի կառույց, որը կկարողանար իրենց տանդուրը թակել ու ասել, գիտեք, մայրը ուզում է երեխաներին տեսնել, ու այն երեխաները, ովքեր որ իմ ձեռքը ամեն օր բռնած քնում էին ու առանց ինձ որևիցե մի տեղ չէին գնում, այդ երեխաները ինձ ընդհանրապես չէին տեսնում, ու օր-օրի տարին տարի շարունակ ես սպասում էի, թե երբ դատարանի որոշում կլինի, որ իմ երեխաները կորոշի դատարանը իմ բնակության վայր պիտի ապրեն, թե հոր բնակության վայր։ Դատարանի որոշումը 1 տարի ձգվեց, տղայիս պահում էին իրենց մոտ, բայց աղջիկս հիվանդ էր, դրա համար հաշմանդամություն ունի, դրա համար տվել էին ինձ։ Ու գիտեք ինչն էր խնդիրը, երբ որ դատարանը որոշում ուներ ու պիտի դահական կատարեր իր աշխատանքը, 3 տարի շարունակ դահական պարզապես գնում էր, տղայիս հարցնում էր, Համլետ ուզում ես գնաս մամայի մոտ, ու տղաս ասում էր, չէ, որովհետև չգիտեր այն մայրը, որ դուրս է եկել ուղակի գիշերով, ինչ վիճակում է, ինչպես է ապրում, ասում էր, չէ, չեմ գնալու։ Մարդիկ ձեռքները լվացած ու ամբողջ մի ԴՀԿ ծառայություն իմ երեխային 3 տարի շարունակ չէր տալիս ինձ։ Չգիտեմ, ես ինչ պիտի անեի, նորից մնայի, այո, կան կանայք, նաև ես 9 տարի շարունակ մնացել եմ այն բանի համար, որ իմ երեխաները հնարավոր է չտան ինձ, որովհետև իրենք ունեն գումար, ծանոթ, լծակներ։ Կարծում եմ, որ ընտանեկան բռնության կանխարգելման ու ընտանեկան բռնության օրենքը ընդունելով, որոշ կանայք կկարողանան ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի դուռ թակելով իրենց պաշտպանված զգան, իրենց երեխաներին պաշտպանված զգան, ու չհանդիպել այնպիսի խոչընդոտների, ինչ որ ես հանդիպեցի, որ գործը դատարանում է, իմ գլխի վնասվածքները, ես առողջական լիքը խնդիրներ ունեմ, իմ վրա ծխախոտի հանգցրած կա, ու ասում են, որ դուք զաքսավորված չեք, այլ անձի կախվածություն չունեք, ու իրեն համաներումով ազատում են, ազատ են Արցակում, ու ես նորից գիտեմ, որ ինքը գալու է իր այն բանով, որ ինձ նորից վնասելու է։ Գիտեք, դա մի քիչ շատ ծանր և վախի մթնոլորտում ապրող իրավիճակ է, որ երբեք ես ապահովված չեմ եղել, որ կա ինչ-որ մի տեղ, որտեղ ես կարողանամ բռնությունից դուրս գալուց հետո կարողանամ հանգիստ ապրել։ Շնորհակալություն։